Ամուսնության կներ եք, մեկ այլ արժ չգիտեմ, սա ինչ կանով է ձեր ոլորտում, բայց հեղափոխության դրամաբանության մեջ է։ Տեսեք, հիմա մենք ունենք շատ սոցիալական խնդիրներ, Արցախում կա դեֆիցիտ ծննդի դեվորայքի, եւ այս ընթացքում հայտնի դարձավ, որ ԿՊԱ-ականները իրենց էլի պարգևավճարներ են տալիս։ Սա գուցե օրենքով է, բայց ինչ կանով է այս իրավիճակի մեջ տեղավորվում, ձեր գնահատական ո՞րն է։ Ձեր գնահատականը արդեն լավ չէ նրանով, որ ասում եք ԿՊԱ-ականները իրենց պարգևավճար են տալիս։ ԿՊԱ-ականների գործունեությունը իր զուսակցության է կարող է առնչվել։ Դուք հիմա խոսում եք պետական կառավարման համակարգի մասին, պետական կառավարման համակարգում, պետական կառավարման համակարգում միայն ԿՊԱ-ականներ չեն աշխատում, մեր բազմահազար հայրենակիցներն աշխատում, ամբողջ համակարգում կա ինչպես աշխատավարձերի համակարգ, այնպես էլ պարգևատրման համակարգ։ Ապա Սամուսյան, եթե Արցախը Հայաստանի կողմից ընդհանուր կառավարի ենթարկվելու աշխատանքները ինչ կլինի, եթե ասում եք միջև տարեվերջ կավարտենք, այն տարեվերջ մենք ասել ենք հիմնական հողային աշխատանքները կավարտենք, այդ փուլում էլ գնվում ենք, մենք այդ ճանապարհը կասֆալտապատենք մինչև մայիս։ Պարոն Սանոսյան, պարոն Սանոսյան, տեսեք, տպավորությունը պաստորեն, հա, հիմա կավարտենք։ Տեսեք, մենք պաստորեն չդիմադրեցինք եւ թշնամի ներս խուժեց երկու կողմից Հայաստանի տարած, խոսքը Սյունիքի եւ Գեղարքունիքի մասին է, բայց երբ որ եկել է ճանապարհը փակելու, մենք անմիջապես մեղադրում ենք ռուսին։ Եվ եթե հիշում եք, բարև ձեզ, եւ եթե հիշում եք, դուք սկզբում կառավարության նիստին լսած կլինեք, Նիկոլ Փաշինյան ասաց, ես եմ ասել, որ ես եմ հրաման տվել, որ չկրակեն թշնամուղությամբ, հիշում եք։ Խոսքը մայիսի 12-ին 21 թվականի ներխուժումի մասին է։ Այդ դեպքում ինչպես ստացվեց, որ մենք հաշտվում ենք փաստորեն մյուս դեպքում, այս դեպքում հաշտ չենք։ Եվ ինչու առհասարակ ամուր օրակարգ չի ձևավորվում Հայաստանից դուրս շփրտելու թշնամու զորքը։ Այս մասով ինչ անելիքներ են շատ կոնկրետ տարվում։ Նախ հայկական բանակը դիմադրել է ու կարծում եմ բավական լավ է դիմադրել, անկախ նրանից, որ մենք ունենք եւ մարդկային եւ տարածքային կորուստներ։ Այսինքն ասել, որ ոչ մի դիմադրության չեն հանդիպել, կարծում եմ առնվազն արդար չէ։ Այսինքն հիշում ենք եւ այդ հրաման չլինելու մասին ինֆորմացիան ունենք։ Կարծում եմ առնվազն արդար չէ, ինչ վերաբերում է խաղապահների հետ կապված մտքերին, որոնք խոսում քննարկում են, կարծում եմ շատ բնական է, որ այդպես էլ պետք է լինի, որտեղ այն տարածքը, որտեղ տեղի ունենում այդ գործողությունները, այն հատվածը, որը փակվել է եւ այժմ մեր հայրենակիցները չեն կարող ազատ տեղաշարժվել, խաղապահների հսկողության ներքո։ Գեղարքունիքցիները իր տնից վտարվել են եւ պոլիգոն է դարձել Պուտի տները։ Այսինքն մենք մեր երկրին տեղ չենք, բայց ուրիշի սանջում ենք բանը։ Միջև մաս։ Ոչ, ոչ, դա նոր կառուցող ճանապարհ, դա ամբողջովին Հայաստանի տարածքում է, որը պետք է գնա միանա այդ ճանապարհը։ Չէ, այնքան ամբողջովին Հայաստանի տարածքում։